Բարին ընդ ձեզ, ժամադրությունները լինում են տարբեր, գործնական, սիրային, երբեմն պարտադրված, լինում են նաև անհետ-հետ ժամադրություններ, բայց կարծում եմ մեր ժամադրությունները այդ շարքին չեն դասվում և դուք սպասում եք իմ ժամադրություններին։ Եվ այսպես կրկին ես եթերում եմ, կրկին դուք հեռուստանք էկրանների առջևում եք, հիմա հարմար տեղավորվեք և ես անցնեմ բուն հաղորդմանը։ Եվ այսպես այսօր մեր ժամադրավայրը Կրկեսն է։ Դժվար է պատկերացնել, որ կգտնվի երևանցի, ով երեխա հասակում իր ծնողների հետ Կրկեսում չի եղել և սրտի թրթիրով չի սպասել, երբ է Կրկեսի նվագախումբը ազդարարելու Կրկեսային ներկայացման սկիզբը։ Ես շատ անգամներ եմ եղել Կրկեսում և իմ հիշողության մեջ մի անկյունում պահպանվել են Կրկեսային շատ պատկերներ։ Անգամ հիշում եմ Կրկեսում վաճառվող պլոմբիր պաղպաղակը և Կրկեսի ճեմասրահում հատակին շաղ տված թեփը։ Դա արվում էր, որպեսի ձմրանը դրսից եկած հանդիսատեսի ոտքերը չսահեն։ Իսկ ովքեր չեն եղել մեր ժամանակների Կրկեսում, ես պարզապես խորհուրդ կտամ դիտել իմ սիրած ֆիլմերից մեկը։ Անվանումն է «Ճանապարհ դեպի Կրկես»։ Այդ ֆիլմում դուք կտեսնեք Կրկեսը և կհանդիպեք իմ և շատերիս մանկության ծաղրացու Լեոնիդ Ենգիբարյանին։ Բարև ձեզ, ես կպատմեմ, թե դա ինչպես պատահեց, բարի եղեք նայել։ Ֆիլմը կենսագրական է որոշ փոփոխություններով, այն նկարահանվել է 1963 թվականին, նկարահանել են ռեժիսորներ Լևոն Իսահակյանը և Հենրիկ Մալյանը։ Ֆիլմը պատմում է տաղանդավոր երիտասարդի Լեոնիդի մասին, ով ցանկանում է ծաղրացու դառնալ։ Կրկեսում աշխատելու նրա առաջին փորձերը ձախողվում են, սակայն հույս չունենաք, որ ես ֆիլմը հիմա ձեզ պատմելու եմ, ավելի լավ է նայեք այն, և այդ ֆիլմը, համոզված եմ, կջերմացնի ձեր սրտերը։ Դաշտեր, դաշտեր բարի, ձեզ էլ բյուր բարև, իմ ձոգնեք յարիս գտնև, իմ պայցար արև, սիրտն իմ քո ճամփին, երբ նուրախ թող միշտ հնչի, ող թարչուն դառնա, և թրչի, թրչի, գարուն, գարուն եկավ, ծաղիկն է կնկուշ, նրա հետ եկավ իմ սերնանում, գարուն, գարուն եկավ, ծաղիկն է կնկուշ, նրա հետ եկավ իմ սերնանում, ես ճամփա ելահազիվ, և ինչքան ընկեր, ախ ինչքան տեսա ազնիվ, և օգնող ձեռքեր, հեյ սրտեր, սրտեր բարի, ձեզ էլ յուր բարև, պիտ գտնեմ անուշ յարիս, իմ պայծար արև, սիրտ իմ քո ճամփին, երբ նուրախ թող միշտ ընչի, ող թարչուն դառնա, և թրչի, թրչի, գարուն, գարուն եկավ, ծաղիկն է կնկուշ, նրա հետ եկավ իմ սերն անուշ, գարուն, գարուն եկավ, ծաղիկն է կնկուշ, նրա հետ եկավ իմ սերն անուշ։
Մանկությանս ֆիլմը։ Երբ ցուցադրում էին այս կինոնակարը, ես կանվում էի սև սպիտակ Ռուբին 102 հեռուստացույցի էկրանին եւ վերջ։ Բակ դուրս չէի գալիս անգամ խաղալու։ Անսահման շատ էի սիրում Լեոնիդ Ենգիբարյանին։ Երևի չհավատաք, բայց երբ կարոտում եմ իմ մանկության կասկադը, միացնում եմ այս կինոնկարը եւ Լեոնիդ Ենգիբարյանի հետ հայտնվում եմ իմ մանկության կասկադում։ Էյ, տղաս, կմրսես, մի քնի։ Ես քնած չեմ։ Թեև կարծես երազում լինեմ։ Տարիներ անց, երբ արդեն մեծացա ու իմ ստեղծագործական ուղին սկսեցի անցնել, այս ֆիլմը շատ անգամներ օգնել է ինձ։ Ինչպես ֆիլմի հերոսի, այնպես էլ իմ կյանքում Խաչյաններ, այսինքն խանգարողներ շատ հանդիպեցին։ Ամեն անգամ հիշում է այս ֆիլմը, հիշում է Լեոնիդի ժպիտը ու հեգնանքով Արխաչյանները անցնում էի իմ ճամփան եւ գնում էի առաջ։ Ես փոքր էի, երբ նա մահացավ։ Երկար, շատ երկար լաց էի լինում։
Ախր կարծես 3 էր, որ ինձ նստեցրեց իր ծնկներին եւ գրիմ էր քսում քթիս, այտերիս ու հայլու մեջ ժպտում էր ինձ։ Ես չէի կարողանում հասկանալ, թե ինչպես կարող է ծաղրացում մահանալ։ Չէի հասկանում ու չէի համակերպվում։ Ու մինչև հիմա իմ մանկության ծաղրացում ինձ հետ է։ Երբ Facebook-յան իմեջում տեղադրեցի իմ մեր մասին գրքից այս հատվածը, որ կարդացի ձեզ համար, բանից պարզվեց, որ այդ զգացմունքը միայն ես չէ, որ ապրել եմ։ Հրանտ Վարդանյանը գրում է. Հեռուստացույցով ասացին, որ մահացել է։ Ես արդեն անկողին էի մտել։ Հորս եւ մորս ափսոսանքին ու տխրելուն չարզագանքեցի, լրեցի իբր քնած եմ։ Անկողնուս մեջ փակվեցի ու լաց էի լինում։ 1972 թվականներ։ Ես 10 տարեկան էի։ Շատ լուրը լացես, որ մերոնք չլսեն։ Առաջին անգամ հասկացա, ինչ բան է հարազատ մարդ կորցնելը։ Հասկացա, որ այլևս իմ սիրած ծաղրացույին չեմ տեսնի կրկեսի արենայում։ Նարինե Մանվելյան, անկրկնելի, տաղանդավոր, միակը իր ժանրում, մեր Ենգիբարյանը, շատ լացեցի իմ միակ ծաղրացույի համար։ Ռուզաննա Հարությունյան, այդ օրը, երբ նա մահացավ, ես գտնվում էի Մոսկվայում։ Տատիկիս տուն զանգարեց հայկական եկեղեցու հոգևորականը եւ արդեն շարունակությունը պարզ է։ Զարա Ալմազյանը գրել է Վլադիմիր Վիսոսկու բանաստեղծությունը նվիրված Լեոնիդին։ Այն ռուսերեն է եւ այն ես կկարդամ բնագրով առանց թարգմանության։ Նուա օն как будто воду канув, вдруг при свете нагло в две руки крал тоску из внутренних карманов наших душ, одетых в пиджаки. Владимир Высоцкий. Злое наше винес добрый гений. Шарнакуме Гаяне Багдасаряна. Узумем нашел, որ զարմանալի զուգատիպությամբ կամ ճակատագրի բերումով 8 տարի հետո Լեոնիդի Մահավանորը հուլիսի 25-ին մահացավ Վլադիմիր Վիսոցկին։ Քչերը գիտեն, որ Ենգիբարյանի առաջին ելույթը հայկական կրկեսի կազմում, որտեղի ունեցել Նովոսիբիրսկ քաղաքի արենայում, կայացել է 1959 թվականին, և զարմանալի զուգատիպությամբ կրկին հուլիսի 25-ին։ Շարունակեմ Facebook-յան օգտատերերի իմ ընկերների մեկնաբանությունները։ Լաուրա Շահնազարյան, հիանալի պատմվածքներ ունի Լեոնիդ Ենգիբարյանը։ Կարդացեք անպայման, մեծ բավականություն կստանաք։ Մարինա Հակոբյանն է գրում. Ես հիշում եմ,
հրապարակի անկյունում գտնվող գրախանութից գնեցի Ենգիբարյանի փոքրիկ պատմվածքները։ Ես այն ժամանակ 12 տարեկան էի։ Արթուր, դուք ինձ հիշեցրեցիք, և թախիցը ինչ որտեղ տխրությունը պատեցին իմ հոգին։ Անաստասիա Բեզրուկովան է գրում. Շատ եմ սիրում «Ճանապարհ դեպի Կրկես» ֆիլմը, Ենգիբարյանի, Կարփ Խաշվանքյանի կատարմամբ։ Նայելիս չես կշտանում։ Տիկին Արևշատյանն է գրում. «Մեր արևային ծաղրացուն»։ Մեր Սահակյան. «Պարոն Էլբակյան, բախտավոր մարդ եք, որ ճանաչել եք նման հսկայի, էլ չեմ ասում, որ նստել եք նրա ծնկներին. Ուր է, թե մեր օրերում էլ նման մարդիկ լինեին. Ափսոս, որ մեծ մարդիկ ուշուշ են աշխարհ գալիս»։ Կարինե Հարությունյանն է գրում. «Որքան ճիշտ եք գրել, մանկության ծաղրացում»։ Ես շատ եմ սիրել Ենգիբարյանին։ Դուք երջանիկ եք, Արթուր, որ զգացել եք նրան։ Մարգարիտա Քանքանյանի մեկնաբանությունը. «Շատ լավ եմ հիշում Ենգիբարյանին, շատ հաճախ էի տեսնում. Քերիս Կրկեսի օրկեստրում էր նվագում և միշտ տեսնում էի այդ տաղանդավոր մարդուն»։ Հասմիկ Բագոյան, «Հանճար», Աստիկ Բաբայան Տաթև, «Հրաշք», «Հանճարեղ», Փարանձեմ Հակոբյան, «Շատ տաղանդավոր ծաղրացու էր, շատ ափսոս, որ այդ տարիքում հեռացավ»։ Գայանե Դանիլ Բեկն է գրում. «Ես երկրորդ կուրսի ուսանողուհի էի. Մենք այդ ժամանակ Ռուզայում Ղափլանյան Տաթևիկի հետ հանգստանում էինք դերասանների տանը, երբ իմացանք այդ մասին. Ենգիբարյանը իր հորեղբայրն էր. Ահավոր ազդված մեկնեցինք Մոսկվա. Հաջորդ դորնը արդեն Լեոնիդի թաղումն էր»։ Հասմիկ Խաչատրյանն է հիշում. «Լեոնիդը Հրաչյա Ղափլանյանի եղբայրն էր, երկու տաղանդ»։ Մանուշակ Սիմոնյան. «Նմանը էլ չունեցանք»։ Նունե Շամախյանը գրում է. «Արթուր ջան, ես էլ անձամբ հիշում եմ Լեոնիդ Ենգիբարյանին. Նա մահացավ 1972 թվականին, երբ ես 17 տարեկան էի. Իր հետ կապված իսկապես կան շատ ջերմ հիշողություններ. Իմ հիշողությունը կապված է 1970 թվականի հետ. Մայրիկիս հետ փողոցով քայլելով անցնում էինք Մոսկվայի Կրկեսի մոտով և այնտեղ հանդիպեցինք նրան. Մայրս ինչ-որ բանի մասին շատ երկար խոսում էր իր հետ. Իսկ երբ արդեն բաժանվում էին, Լեոնիդը մայրիկիս բացիկ նվիրեց. Բացիկի վրա մի արագ շարժումով նկարեց հովանոցով ծաղրացու, այսինքն իրեն. Հիմա փնտրում եմ ու չեմ գտնում»։ Կարիկ Գևորքյանը գրել է Լեոնիդ Ենգիբարյանի գրվածքներից. «Ես գրպանահատ եմ, ես գրպանահատների արքան եմ, ես հարուստ եմ և երջանիկ, ես գրեթե երջանիկ եմ, միայն ափսոս, որ ոչ ոք գրպանում սիրտ չի պահում»։ Լեոնիդ Ենգիբարյան։ Այդ հետո, ավելի ուշ, Լեոնիդ Ենգիբարյանի մահից հետո, բոլորը միահամուռ պետք է գրեին, թե ինչ հանճար էր Լեոնիդ Ենգիբարյանը։ Իսկ կյանքի ժամանակ ոչ ոք չէր գրում և չէին խոսում, ինչ դժբախտ էր Լեոնիդ Ենգիբարյանը իր անձնական կյանքում։ Արգելված էր և չէին խոսում։ Չէին խոսում նրա մեծ սիրո մասին, որը մնաց Պրահայում։ Լեոնիդի մեծ սերը Երմիլա Գալանկովան էր, նկարիչ, լրագրող։ Նա պարգևեց Լեոնիդին դուստր, Բարբարա անունով, որին Ենգիբարյանը միայն մեկ անգամ է տեսել։ Լեոնիդի մեծ սերը։ Նրանք չամուսնացան, որովհետև պարտիան և սիստեմը թույլ չտվեց։ Լեոնիդի առաջ խնդիր էր դրված՝ կամ Կրկեսը, կամ Գալանկովան։ Իսկ 1968 թվականի դեպքերից հետո, երբ սովետական տանկերը մտան Պրահա, Լեոնիդին պարզապես արգելվեց
ցանկացած հանդիպում Գալանկովայի հետ։ Նրանք դարձան քաղաքական իրավիճակի զոհ։ Այդ հետո շատ ավելի ուշ Լեոնիդի մահից հետո Գալանկովան մի քանի անգամ այցելել է Լեոնիդի մայրիկին եւ իր հետ բերել Լեոնիդի եւ իր աղջկան։ 1979 թվականին Երմիլան, ով ամբողջ կյանքի ընթացքում սիրել եւ սպասել էր Լեոնիդին, զոհվում է ավտովթարի ժամանակ։ Ոչ ոք այն ժամանակ չէր խոսում, թե ինչպես չէին սիրում եւ չէին ընդունում նրան ռուսական բարի բուն իմաստով ծաղրացուներ Կարանդաշը եւ ընկեր Ալեք Պապովը։ Լռում էին այն մասին, թե ինչպես էին այդ երկու ծաղրացուները խանգարում նրան եւ թղթեր գրում այս ու այն կողմ։ Լեոնիդի արվեստին սկզբում ընդդիմացել է նաեւ Յուրի Նիկուլինը։ Բայց մի առժամանակ անց, ինչպես ինքն է գրում, ես հասկացա ու գնահատեցի նրա արվեստը։ Նիկուլինը պարզապես գնահատեց Լեոնիդի արվեստը, երբ տեսավ Լեոնիդի միջազգային հաջողությունները եւ տեսավ, ինչպես է ժողովուրդը սիրում նրան։ Չեն խոսում նաև Լեոնիդի խմելու պատճառի մասին։ Սոյուզ գոսցիրկը վալյուտա էր աշխատում Լեոնիդի հյուրախաղերից։ Իսկ չինովնիկները նրանից պահանջում էին ավելին, որպեսզի Լեոնիդը նվերներ բերի իրենց արտասահմանյան հյուրախաղերից վերադառնալիս։ Լեոնիդը մերժում էր նրանց։ Եվ Լեոնիդի մերժելը պատճառ դարձավ, որպեսզի նա հայտնվի սև ցուցակի մեջ։ Այդ հանճարին սովետական սոյուզ գոսցիրկի չինովնիկները արգելեցին արտասահմանյան բոլոր հյուրախաղերը։ Նա միայն շրջագայում էր Ռուսաստանի քաղաքներում։ Հենց դա դարձավ Լեոնիդի խմելու պատճառներից մեկը։ Ու էլի շատ բաներից չէին խոսում։ Չէր խոսում նաև ինքը Լեոնիդ Ենգիբարյան։ Լեոնիդ Ենգիբարյանի մասին շատ են գրել։ Բայց Լեոնիդ Ենգիբարյանը ինքը խոսել չէր սիրում։ Եվ ինչքան էլ փնտրենք, մենք չենք գտնի Լեոնիդ Ենգիբարյանի շատ դրված հարցազրույցներ թերթերին կամ ամսագրերին։ Միրոսլավ Հորնիչեկն ասել է. «Հազարավորներ գալիս շարունակ խոսում եւ ոչինչ չեն ասում։ Նա եկավ, լռեց եւ ամեն ինչ ասաց»։ Գրեթե նույնը գրված է անզուգական միմ ֆրանսիական դերասան Գասպար դե Բյուրոյի շիրմակարին, ում Լեոնիդը շատ էր սիրում։ Աստ հանգչինա, ով ասաց ամեն բան, չարտասանելով ոչ մի բար։ Մեծ արտիստի մահը շատերի համար մնաց առեղծված։ Մահվան նախորդ գիշերը Լեոնիդը փակ հավաքույտում իր արվեստագետ ընկերների հետ խմել է մինչև լուսաբաց։ 1972 թվականի հուլիսի 25-ի վաղ առավոտյան Ենգիբարյանի մայրը Անտոնինա Անդրիանովնան զանգահարում եւ շտապ օգնություն է կանչում որդու
Լեոնիդ Ենգիբարյանի համար։ Շտապօգնության մեքենան ժամանում է ուշացումով 40 րոպե հետո միայն։ Պրակտիկանտ բժիշկը կատարում է սխալ ախտորոշում, կատարում է սխալ ներարկում և շտապօգնության հեռանալուց հետո 20 րոպե անց Լեոնիդ Ենգիբարյանը մահանում է մոր ձեռքերում։ Այսպիսինն էր այսօրվա մեր ժամադրությունը։ Մի քիչ թախծոտ, մի քիչ ուզիչ։ Եվ բնական է, չէ՞, որ մենք հիշեցինք մեր մանկության ծաղրացույին, ով մեզ ստիպեց ծիծաղել, ուրախանալ և թախծել իրեն։ Իսկ հիմա ձեզ և մեր մանկության ծաղրացույին ուզում եմ նվիրել իմ գրած այս բանաստեղծությունը։ Մինչ նոր ժամադրություն, իմ սիրելի բարեկամներ, մինչ ձեր Արթուր Էլբակյան։ Երբ սիրում են, չեն գանգատվում, տարապում են, հիվանդանում, մերթ կուրանում, մերթ գունատվում, բարձր գոռում ու վհատվում, բայց սիրելուց չեն գանգատվում։ Երբ սիրում են, չեն գանգատվում, բարևում են նույնիսկ հեռու անծանոթին, սարն անձրևը տաք է թվում, ցուրտ ձմեռը շոգ է դառնում ու քեզ հուշում, որ սիրելուց չեն գանգատվում։ Երբ սիրում են, չեն գանգատվում, ուժ են առնում, հերոսանում, մութ երկնքից աստղեր հանում, գրքեր գրում, փարաբանում, երբ սիրում են, չեն գանգատվում։ Thank you.